Այսպես կոչված կիրթու կառուցողական Ալիևը մանրսադրանքներով լայնամասշտաբ ագրեսիայի լեգիտիմ պատրվակ է ստեղծում։ Վերընտրվելուց հետո Աբշերոնի սուլթանը արդեն հասցրել է ոչ միայն զինանոցի համալրումը ցուցադրել, այլև լոկալ հարձակման դիմել, կիրառելով նաև ԱԹՍ-ներ։ Ագրեսիվ հրետորաբանությունը, Հայաստանի սահմանադրությունը փոխելու պահանջն ու երթմնակալության ռազմատեջ հայտարարությունները ռազմական փորձագետի համոզմամբ անթաքույց վկայում են հենց պատերազմի նախապատրաստվելու մասին։ Եթե մենք խոսում ենք այս ժամանակահատվածի համար, ապա ես շատ ավելի մեծ հավանականություն տեսնում եմ լայնածավալ ռազմական գործողությունների, ինչպես որ կանխատեսվում էր ընտրություններին ստանալով գրեթե 100% ձայն, ինքը դրանով փորձեց լեգիտիմացնել իր այն բոլոր հայտարարությունները, ռազմատենչ և ծավալապաշտական հայտարարությունները, որով որ միջայտ կատարում էր, եւ այսուհետև ինքը այդ հայտարարությունները լեգիտիմացնելուց հետո նաեւ միջազգային հանրությանն է փորձում ցույց տալ, որ չնայած այն բանի, որ ինքը կատարում էր նմանատիպ հայտարարություններ, իր ժողովուրդը կողմ է ռազմական գործողություններին և ինքը կարող է դրանք իրականություն դարձնել։ Հայաստանի շուրջ թե քարոշչական և թե ռազմական սպառնալիքի օղակը օր-օրի սեղմվում է։ Ադրբեջանը բոլոր ճակատներով փորձում է պոկել այն, ինչ կարող է։ Իսկապես Բաքվի բռնապետը Հայաստանի հետ հարաբերությունները կամ հարցերը պարզելու միակ ձևը և ճանապարհը տեսնում է բացառապես ռազմական ճանապարհը։ Գոնե այս փուլում, եթե չլինեն որոշակի ֆորս մաժորային իրավիճակներ աշխարհաքաղաքական առումով։ Թշնամու թիրախում Հայաստանի ամբողջ տարածքն է։ Այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի անվան տակ ուզում են պարտադրել Հայաստանին լեգիտիմացնել արտատարածքային միջանցքի բռնակցումը։ Իրենց նպատակը որևէ խոշոր բնակավայր վերցնել իրենց վերահսկողության տակ, այնուհետև Հայաստանին պարտադրել, որպեսզի Հայաստանը համաձայնության գա Զանգեզուրյան այսպես ասած միջանցքը իր հոժար կամուք հանձնի Ադրբեջանին։ Ալիևը շտապելու հիմքեր ունի, քանի որ հասկանում է այս պահին աշխարհաքաղաքական իրավիճակը նպաստավոր է իր հեռահար պլաններն իրականացնելու համար։ Այս ընթացքում Իսրայելից Ադրբեջան սպառազինության մատակարարումը չի դադարում։ Բաքվի ռազմական օդանավն անընդհատ թռչում է դեպի իսրայելական Ուվդա ռազմաբազա և հակառակ ուղղությամբ։ Ստեղծված վիճակում նոր լայնամասշտաբ աղետից խուսափելու միակ տարբերակը ըստ Հովանիսյանի զինվելն ու դիվանագիտական ուղիներով արտաքին աշխարհի հետ աշխատելն է։ Լենա Կարապետյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։